Այսինքն ինչքան ժամանակ է ջուր չունեք։ Արդեն մեզ մոտ 20 օրից ավել կտրում տալիս են, կտրում տալիս են, բայց ոչ թե տալիս են, այլ ծորում է, կա։ Տնազ է, էլի։ Հա։ Տալու տնազ է ջրի։ 7 օր, 8 օր է մի կաթիլ ջուր չունենք։ Բայց չեք զանգել Վիոլա ջուր։ Հենց Վիոլա ջուր ենք զանգահարել, Վիոլա ջուրը ինքը երեկ եկավ, այս կողքը նորից քանդում է, թողում գնում է։ Մենք դկար ունենք, որ Վիոլա ջուրը ինչ կեղտոտ է, ինչ ջուր է դուրս տալիս, մենակ տեսնեք։ Բալիս, բալիս, ժողովուրդ ջան։ Չեն ասում, Ես որ զանգում են, մի վիրավորեք։ Խանգարում եք։ Չգիտեմ, մենք չգիտենք ինչ ասենք, ոնց ասենք, որ մենք դժգոհ ենք միայն Վիոլա ջրից։ Վճարումները կանոնավոր կատարում եք, չէ՞ ժողովուրդ։ Բոլորը։ Բա ինչ են ասում, մեր երեկ եկել են, ինչ են ասել։ Երեկ ինձ եկան այստեղ քանդեցին։ Մենք չենք գալի։ Ես իջա ասեցի ջրերը միացրեցիք, ասեցին այո։ Ասի, բայց մեր տուն ջուր չի բարձրանում։ Ինքը ինձ պատասխանեց. չի բարձրանում, դա իմ խնդիրը չի։ Դա Վիոլա ջուրը։ Դա Վիոլա ջրի աշխատողները։ Ես էլ ասեցի, ոնց քեր խնդիրը չի։ Ես Հեն անդե փռե աշխատողներն էլ ասում են, այսօր էլ մենք չունենք ջուր։ պայմանագիր եմ տանքեր դրել, որ չունեք։ Ջուր ենք հաշվել, որտեղից ինչ չգիտեմ։ Գալի ճնշումը չափում գնում են։ Ինչ ուզում են գախնի անում են։ Հարցը նրանում է, Իրանց դրվածքը։ ով ինչ ոնց ուզում է անում է, ոչ մեկ բնակիչի մասին չի մտածում։ Ինչ Այսինքն, մտածեն։ բնակիչները Վեց օրը պետք է չեն ալնեն իրանք գոհացնում իրանց հարցը լուծեն։ Համայնատիրությունը մեր հետ գժվեց արդեն։ Այդ մարդիկ մեր հետ աշխատում են, անում են, բացում են, բացում է, նկարած ունի, հիմա ձեզ ցույց կտա այդ կեղտերը, որ գալիս է տրուբայի միջից։ Ուրեմն բացում է, բացեց մի րոպե, բացում է, 2 րոպե հետո նորից որ փակում է, նորից բացվում է։ Բացում է, նորից նույն կեղտը կա։ Նկարել է ինքը։ Եւ համայնատիրության պետը գիտի, եւ բոլոր գիտեն, թաղապետարան ա զանգվել, ջրմուղը բացարձակ ոչ մի բան չի անում։ Ինչի համար ենք մենք այդ գումարը մուծում։ Ես չեմ հասկանում։ Ասում է, ոչ ոչիկ կա, ոչ է ցանցն ա դրված։ Մագիստրալի վրա ցանց չկա։ Հա, ստեղ է այդ մագիստրալը։ Ներքևն է, բակային կողմն է, կարանք լուկը բացենք։ Իսկ ստեղ որտեղ է փորը, որ ասպեկ սե փորը։ Սա ինձ առաջ էլ ուրիշ տեղ է վթարել, էլի խնդիրը չի լուծվում։ Էսի երկրորդ Գցում են իրար վրա, հարցին լուծում չեն տալի։ Արդեն ինչքան սուպերմարկետում ջուր կա, սա առել են, էլ չկա ջուր։ Հա, էս, հա, էս ինչա բար են քանդել, ժողովուրդ ջան։ Վթար ա եղել, այստեղ ուրիշ տեղից փակել են, էսի դզել են, ջրերը տվել են։ Բայց մինչև սա քանդելը, մենք այդ խնդիրն ունեցել ենք 10 օր առաջ։ Հիմա ջուրը Նորից նույնը քանդել են։ Հենա գնանք տուն վինտիլը բացենք, եկեք տայք, ջուրը ոնց է, չկա ջուր։ Հիմա ես ժողովուրդ ջան, ուզում եմ հասկանամ, սա սարքել են, որ պետք է մտամ ջուրը տային, էն էլ ոչ ջուրը կա, ոչ։ Խնդիրը սարքել են ու չեն լուծել։ Էս 10 օր է, էսի երեկ են սարքել, բայց սրանից առաջ 10 օր առաջ։ Բայց սարքել ողջուն, ողջուն հարազատ, բայց սարքելի արդյունքում ջուր չունեք։ Եթե սարքել են, պետք է ջուր ունենայիք։ Հա, չէ, ունենք ջուր, շենքը 30% ունի, 70%-ը Խնդիրը չունի։ բանում է, ջուր կա, բայց ջուրը այնքան կեղտոտ է, գալի լցնում է, Խցանում է անում, բանը։ Չի գալի, խցանում անում, չի գալի ջուրը։ Ասենք 10 անգամ մաքրում ենք, 11-րդ անգամ էլի խցանվում է։ Հիմի կարամ գնամ մեր տնից քանդեմ տենաց, որ մաքրում եմ, էլի միացնեմ, էլի խցանվում։ Էն էլ մաքրում եք, պրծում եք, որ պետք է ջուրը գա, կդրում են։ Հա, այդ վինտիլներն էլ այդ պատվալի որ կա 50-60 տարվա վինտիլներ է։ Թող այդ վինտիլները գոնե փոխեն, սլիվի տեղ դնեն, որ կարողանանք ասենք մենք իրանք էլ չգան, մենք Ժողովուրդ, մենակ էս շենքն է, թե ուրիշ շենքեր էլ ջրի խնդիր ունեն։ Մարգարյան 10 Ներքևի կետը, այսի գալի հիդրավլիկ խցանում է Այս անում։ ամբողջ շրջանի Այս մեջ։ մարդը համատիրության աշխատողն է։ Համայնքի աշխատողն է, նկարներով սաղ կա ինչ ձևի խցանված, ինչ նա ցույց տանք։ Արդեն 20 օր Ողջույն։ Ինչեր էր հանում կռանքի Էս հովտեղ արեք, նկարեք որ երևա, հովտեղ։ Էս ինչ է, արև ընկնում է վրան, մի վայրկյան Հովտեղ հարա։ արեք։ Նմեջ սա ինչ է, որ հիմա դուք ցույց եք տալի։ Հա։ Զիբիլ։ Վայրկյան։ Մազա, սա Այդ բաների շոչիկների դեմը սաղ լցես է։ Հա, մեր տնից ինչքան հանում։ Պատճառը Սաղ տները լցած ցանց է։ չլինելով։ Հեսա։ Ավազ ենք խմում դեղին Հա, մի րոպե, մի րոպե։ Էլի բացի Այս էսի ջրից է գալիս։ Այո, Ջրի մեջ կենտրոնական վինտիլի մոտ դվայնոյ ֆիլտրացիա անի, որ մի ֆիլտրը իջանա, ասենք այն մյուս ավելին էլի։ գծի վրա Իսկ որպես համատիրության ներկայացուցիչ չեք ասել Վիոլա ջրին։ Ասել են, քանի անգամ զանգել են, ասել են։ Ինչ են ասել։ Ինչ են ասել։ Ասել են, նայեք, մենք նայում ենք, ճնշումը նորմալ է, ասում։ Ոնց է նորմալ ասա, բնակիչները կանոնավոր վճարումները կատարում են։ Շենքը ֆիլտր ունեն։ Որակ ապահովեք։ Շենք տները, սաղիցումը նորմալ ջուր կլինի։ Եկել եմ մաքրել եմ մի օր, մի օրը չի տևած։ Տեղում Նոր նորից մեր փակվում է։ տանը, նոր մեր տանը բացել է, 3 րոպե էլ չի քաշել, նորից լցվել է, նորից բացել է։ Այդ ջրից հոտ էլ կգա։ Ոչ ա գալի, ժանգը համ ա գալի։ Լրիվ ժանգ ա։ Նավթի մազութ։ Լրիվ ժանգ։ Վախեցի, որ Ավազ։ Աման երեխեքը Վիոլային մի քանի անգամ գնացել ենք, տեղեկացրել ենք, դիմումը կա, ընդունել Ու դա ինչքան ժամանակ ա տևում։ Արդեն 20 օր այս 20 օր այդ վիճակն է, էլի։ Պլյուս դրան 20 օր համայնատիրությունը մեր հետ տանջում է։ Ես այս տղուն արդեն երրորդ, չորրորդ անգամ տեսնում եմ, որ գալիս է մեր տան դուռը, ինքը բացում է, գնում է, բայց նորից նույն վիճակն է։ Համայնատիրությունը ոչ մի չկա։ Զանգեց Վիոլա համայնատիրություն, զանգեց թաղապետարան, ամենտեղ զանգում է։ Նույն Վիոլա ջուրը գիտեմ ինչա պատասխանել, արդեն ասել եք համատիրությունը, մենակ միայն համատիրությունն է ձեր հետ Այո, մեր հետ պայքարում, իսկ թաղապետարան, քաղաքապետարան։ Դե իրանք երրորդական են, իրանք այս բազից հետ կապ չունեն, իրանք էլ նայեն ուղղակի։ Վիոլան էլ, եթե այսօր այդ հարցի լուծում չտրեցին, չգիտենք ինչ անենք։ 10 օր առաջ ջուր անհնար է։ Երեխեք կան մանր, պիտի լողացնենք։ 15 հատ փոքր բալիկներ կան, մեր պատիեզդ առաջ, առաջի մուտքը։ Եթե մենք Վիոլայի հետ պայմանագիր ունենք, բոլորս էլ ունենք, Ու կանոնավոր վճարումները կատարում եք։ Այո, կանոնավոր մենք վճարումները անում ենք, Հա ջուրը ոչ մեկ չի կարող չվճարի, ոչ մեկը պարտք չունի, Հա։ ոչ մի ձևի։ Ապա դրա տեղն է որակ թող ապահովեն, սպասարկումը որակ լինի։ Թող վինտիլները բերեն փոխեն այդ վինտիլները, ասենք 100 տարվա վինտիլ է, չէ՞ էլ աշխատում է, մի փակում ենք, թողում են, բացում ենք, թողում են։ Ամոթ է դա, Սա 25 շենքի մեջ է տարի է։ լցվում։ Տուն Ինչպես։ փորել էին, ես առավոտ ժամը 12-ի կողմերն էր։ Գնում Էդի էի երբ։ Երեկ, Հա։ երեկ։ Չգիտեի ջուրը ինչի ա կտրվել, ոչ էլ խաբարել են արել, ոչ մի բան։ Վիոլան մեզ ասում ա, որ ասել են Մարգարյան 10-ում վթար ա, եկել են այնտեղ ուղղել են, ոնց դուք տեղյակ չեք։ Ասի ես ոչ ինտերնետով եմ տեսել, ոչ էլ շենքի դուռն են ծեծել մեկն ու մեկին, զգուշացնեն գոնե սաղին տարածեն։ Լավ ա, ասի ջրի տակ չենք մնացել։ Երկրորդն էլ այդ տղուն ասեցի, էլի նորից փորել եք, հազիվ մի ռես եկավ այն տղեն մաքրեց։ Համատիրություն։ Այս տղեն ամեն օր մեր կողքն ա։ Այդպես չի լի ջրաչափը հանենք, հա դնենք տրուբեկը պտտենք։ Ժողովուրդ, քանի մուտք անի, հա։ 4 պատիեզդ։ 4 մուտք, քանի հարկ ա, 4։ Ագնե ժողովուրդ կլինի, էլի։ Ու բոլոր մեծամասնությունը աշխատանք է, բայց հաշվեք բոլորն էլ սեր են։ Մանր երեխեք կան, այդ երեխեքին պիտի Մեր տունը կա, մեկը 6 տարեկան, 2 տարեկան, 9 տարեկան։ Իրանց հատուա մեր 15 երեխա փոքրիկ բալիկներ կան, մեր պատիեզդ, մեր մուտքի առաջ։ 15 հատ։ Չի կարելի։ Վիոլա ջուրը հազիվ անպատում է։ Մեր խնդիրը չի, բա ում խնդիրն է։ Եթե Բա որ ձեր խնդիրը չի, մենք ինչ ենք ձեզի վճարում կատարում։ Դե դու ինչ Մենք էլ այդ ենք ասում, որ ցելի տարին փակում եմ լրիվ, անմարդ կնիկ։ Ոչ տղես աշխատում, ոչ հարցս, երեք հատ փոքրիկ բալիկներ ունենք։ Մեկը 2 տարեկան, մեկը 4 տարեկան, մեկը 8 տարեկան։ Այդ երեխեքը չլողանան։ Էս Վիոլա ջուրը եկել ա մտամ սարքե գնացել ա, սարքե գերեզմանի թումբ։ Ոչ, այդ մեջի փոսի մեջի տղեն, մեկն էլ լուկի մեջն էր, ես ձեզ ասեմ։ Ես ասեցի, որ փորել եք։ Էսի մեր ջրի հետ կապ ունի, ասեց բոլոր շենքերը, բոլորը զրուցվում են արել։ Ասի, բա մի հատ ֆիլտր դրեք մեզ, Հա։ ասում ա ֆիլտրը էդի դուք պետք ա դրած լինեիք։ Մենք չենք դնել։ Ինչ անենք։ Ես ինչ ֆիլտր դնեմ, ասա։ Ասում Մենք վճարումը կանոնավոր կատարում ենք, դուք ապահովեք որակ։ Խնդրում եմ, մի հատ բարձրացի բերեն, փոքրիկ բալիկներ ունենք, երեք հատ։ Անչափած, Դե 2 հիմա տարեկան, մենք 4 տարեկան, 8 տարեկան։ Մի հատ ինչ կլինի, վինտիլը բաց արա, ջուրը լինի, երեխուն լողացնեն։ Բա ինչ են ասում։ Մենք որ չունենք։ Մեր սարքել, այստեղ սարքել են, գնացել ենք։ Այդ մարդը արհամարական։ Այ մեռնես դու քու սարքածի վրա։ Արհամարական։ Ամբողջ շենքը 15 օր ա տարածում Հա, ջուր չունենալու։ այս երեխեն էս շոկին, բայց մի հատ լոգանք չընդունի։ Խմելու համար գնում ենք անում, խանութից ենք Նույնը, անում։ Ահա։ Դե հիմնականում եղել ա, որ ստե գործ են արել այս տարածքի վրա։ Հա, իրենց ենք ինչ անում, հա։ Երկու բանը կարաս օրժես Այ պապի, երբ եք ջուր ունենալու։ Ջուրն արդեն զանգեմ բայց թաղմանբիրան կողարկեն։ Ինչա։ Արա ջուրում է չլի։ Ջուրն է թուն առաջան դաշտավորից է քնա, լեցնա Կասպից ծովը։ Ուրա մարդ չկա որ ջուրը լինի։ Սենց արի, այո, այո։ Բայց սա բանը պիավա թող։ Ջերմուկը սուտ է խոսում։ Մենք անտերության ենք մատնված, ոչ մեկը չի մտածում մեր մասին։ Չգիտենք, սա մարդու իրավունքների ոտնահարում է, ուրիշ ոչ մի բան։ Հենց մենակ այդ շենքը։ Ասում տասին լողանամ, թե որ ջուր չկա, որտեղից լողանամ։ Մեկին հիշեցել են, թող լուսեր անջատ էլի գրիպի։ Գրիպին որ լուսեր անջատի, Այս ջրը պիտի լցնենք շշի մեջ, տանենք քաղաքապետարան ու ջերմուղ ասենք, Որ խմեն իրանք իմանան։ Կոֆե խմեք ու այդ օրը սաղոր օգտվեք այդ ջրից։ Լուս են ընկերները։ Դեղ ենք խմում, չէ՞։ Մենք շնորհակալ ենք, որ դուք Հիմի տեսնենք ժողովուրդ ջան, տեսնենք ինչ հնարավոր պիտի ամոթ ա, քարե դարից բեթար ա։ 21-րդ դար քարե դարից Ձևի են հանձնել 20 տարի առաջ։ Ամբողջ կրիշը չռում ա գլխիս։ Ոնց ապրեմ տակը, խոնավության մեջ ապրում եմ։ Չորրորդ հարկ հենա, հələ զանավես կեն քարշի կողմը, հենա, ահա։ Ասա կրիշներն Բան ասեմ, Վիոլան զանգում ասում է իմ կողմից ամեն ինչ արված է։ Բա որ ա։ Ասում է շենքի ներսում է ամեն ինչ, որ պիտի անի ձեր համատեքստյան ղեկավարը, բայց փաստը նայա, որ ինչ էլ ինքը արել է, ուրեմն կամ սուտ է ասում, կամ էլ սխալ է։ Հիմա դուք էլ որպես համատիրության ներկայացուցիչ, Վիոլա ջուրը գցում ա ձեր վրա։ Ես բացում եմ, բացվում է, 2 րոպեից փակվում է։ 5 րոպեից փակվում է, ինքը սիստեմ մի հատ ֆիլտր թող դնեն օբշի շենքին, սաղ բացեմ, որ դենց դու փակվի, մի հատ անեմ, 40 Իսկ ասել եք էդի Վիոլա ջրին դուք։ Այսօր եկել են, էլի ասել։ Բա ինչ են պատասխանել։ Ճնշումը նորմալ է, կդիմենք, տենանք ինչ են։ Որ նորմալ է, մարդիկ ջուր չունեն։ Հիմա հենց բացել ու փակելը մեկ ա, նոր մի ինքն բացեցի մի րոպեից փակվում է։ Մի հատ լսում փակվում է։ Լսում է սա Լցվում է, խցանվում է, ճնշումը նորմալ է, խցանվում է։ Խցանում, դրա համար պետք է փոխեն, նորը դնեն։ Մենք դիմում ենք գրել։ Ֆիլտրի Դիմում ում եք գրել։ 5 օր առաջ գրել ենք Վիոլա ջուր, գնացել դիմում են գրել, որ ճնշման հարցը կարգավորեն ու ֆիլտրի հարցը անգամ ասել ենք շուրջօրյա, եթե հնարավոր է, գիտենք, մեր միայն մեր շենքով չի պայմանավորված։ Ջուր չկա։ Բայց համատիրությունն ասում է, ես կարող եմ օգնել այդ հարցում անգամ շուրջօրյայի։ Բայց ինչ որ մի բան չի շարժվում։ Մենք Այս շենքերը գիտեք խի ա վթարային։ Այս հողի մեջ կավիճ ա պարունակում։ Երբ որ ջուր լցվում է, հողի մեջ թացանում է, կավիճը լվացվում է ջրի մեջ։ Բայց ջուրը խի ա լցվում, ուրեմն միտեղ վթարային բան կա, չէ՞ որ լցվում է։ Որ գնաց սովետի վաղտվա 50 թվի, 60 թվի բան ա։ 64 թվի Դե հեսա սաղ ծակ ա, քանդվում ա, ծակում ա, լցվում ա, շենքն էլ նստում ա, դառնում ա վթարային, դե շենքերը 50-100 տարի կաշխատեն։ Ինքը կավիճը լվացում ա, գնում ա փուլ տեղեր ա մնում, բլում ա։ Մենք պիտի քանդեն էս սաղ կանալիզացիան սարքեն։ Մենք սաղ մենք ենք բետոն անում, բետոն ու քար ենք գցում։